Brigadul Checkroll iese la șârcea! Արդեն մեկ ամիս է տարբեր տարիքի ու նախասիրության հերոստատիտողը վայելում է առաջին ալիքի գեր հագեցած ու բազմազան աշնանային եթերաշրջանը։ Հանրային հեռուստաընկերության վերջին երկու տարիների ամենածավալուն եթերաշրջանն ենք մենք նախապատրաստել և բազմաշերտության առումով և աշխարհագրության առումով։ Մենք երկու նախագիծ ունենք, որը նկարահանվում է Հայաստանի սահմաններից դուրս, ծովահայերեն և ֆելագար ճամփորդություն։ Մենք մի քանի երաշտական նախագծեր ունենք, որոնք որ արվում է շատ դժվարին պայմաններում։ Դրանցից մեկը ամենամասշտաբայինը դիմակահանդեսն է։ Ամենագաղտնի, ամենաքննարկված, ամենագունավոր ու վառ կերպարներով նախագիծը հեռուստադիտողին էկրանի առջև կպահի արդեն երկրորդ անգամ։ Սա դիմակահանդեսն է։ Ինքներս մեր առաջ անընդհատ խնդիր ենք դնում կատարելագործել մեր հմտությունները և դիմակահանդես նախագիծը դրա լավագույն օրինակն է։ Նախ-առաջի եթերաշրջանը շատ մեծ ոգևորությամբ ընդունվեց հեռուստադիտողի կողմից։ Հանրային հեռուստաընկերությանը բերեց վարկանիշային այնպիսի մի սանդղակ, որին նույնիսկ չենք էլ մոտեցել շատ երկար տարիներ, և այդ առումով մեր համար էական նշանակություն ուներ նախագծի շարունակությունը։ Ոչ միայն հեռուստադիտողների, այլև միջազգային գործընկերների արձագանքը հայկական դիմակահանդեսին խիստ դրական է։ Ամբողջ աշխարհում այդ նախագիծը վաճառվում է տվյալ միջազգային կազմակերպության կողմից և իրենք անում են մոնիթորինգ, թե արդյոք որ երկիր ինչպես իրականացրեց նախագիծը, և Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունը, կարող ենք ասել, շատ բարձր որակի հեռուստաարտադրանք էր տվել, և մեր միջազգային գործընկերները վստահությամբ մեզ նաև թույլ տվեցին իրականացնել դիմակահանդեսի երկրորդ եթերաշրջանը։ Ժամանցային երաժշտական ռեալիթի ժանրի մրցույթին այս անգամ ևս 12 հայտնիներ են մասնակցում՝ վիշապից մինչև սարդի, շրթունքներից ջոկերի և այլ կերպարներում։ Նախորդ եթերաշրջանի փոքրիկ բաց թողումները և նախորդ եթերաշրջանի եկած արձագանքները մեզ օգնեցին, որպեսզի երկրորդ եթերաշրջանում մենք զերծմանանք են խնդիրներից, որոնք եղել են։ Արեցինք տաղավարի փոփոխություն ու ունեցանք հաղորդավարի փոփոխություն։ Իրականում ուզեցել եմ մասնակցել, բայց կարծում եմ, որ քանի որ առաջի եթերաշրջանում շատ ասացին Արամեն Պետին, հասկացա, որ ինձ շատ շուտ կբացահայտեն։ Այս անգամ կերպարներն ավելի անսպասելի ու ինտրիգային են։ Նախագծի ամեն դետալ մտածված է ու ամենակարևորը՝ գաղտնի։ Անգամ Արամը, որ ամենից մոտն է կանգնում մասնակիցներին ու երբեմն շփվում նրանց հետ, չգիտի ով է ելույթ ունեցողը։ Կարելի ասել, այս եթերաշրջանում Ռաֆայելը ավելի շատ մուր է հանելու ժուրիի։ Չէ, այս եթերաշրջանում ես ուղղակի ամուսնանալու եմ, բայց չեմ ով ումից մուր կհանի, ովքեր կամուսնանան, ինչպիսիներ կատարումը և վերջապես ով է թաքնված դիմակի ետևում, բացահայտում ենք ամեն կիրակի 21-50-ին, կիրակնորյալ ուրերից անմիջապես հետո։ Լավագույն հեռուստանախագծերի հասցեն Հանրային հեռուստաընկերությունն է։ Ռոզա Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։